Yes, kes sirmem kank. Kovak. Esan kamçe. Mam. Yes, kes şat şat sirmem. Alo. Alo. Mam. Mam. Yes, kes sirmem. Mom? Yes, kes sirumem. Te te uzuma se bores kes şat sirumem. Ha, kimo? Olma kesi bu şey. De himma. Kes mama çivers. Mama de versu. Mam, ես քեզ շատ եմ սիրում, շատ, աշխարհի չափ. Մամ, հայանա, հրաշքս լսի, զանգել եմ ասեմ, որ քեզ շատ եմ սիրում. Ոչ, ցավը տանի, մեռնեմ ջանի, որ քեզ մի քան եմ սիրում, ծամփուլես. Մամ, զանգել եմ ասեմ, քեզ շատ եմ սիրում. Ապա, ես քեզ սիրում. Պաչ. Մամ, ես քեզ շատ եմ սիրում.